Հարցնեմ, կասեք ծաղկի գներն ինչպիսին են այս օրերին։ Ինչ ասեմ, ես էտի այսօր էլ իրանց օրն է, իրոք շատ թանկ է ամեն ինչ, թանկ է, մեխակներն են, 1000 դրամ հասարակ բուկետներն են, մեխակներ 200-250, տարբեր այդ է։ Մի քանի անգամ ցույց եք տվել, դա առաջին դեպքում։ Կասեք այս օրերին ծաղկի գներն ինչպիսին են, տարբերություն կա։ Այո, կա, դուք հարցրեք իրանց, մենք մեր երկրում ենք այս օրերին գոնե բոլոր ամեն ինչը պետք է լինի նորմալ գներով, ստացեք